պարոն Խաչիկյանը, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, այսօր մեր մտահոգությունն ենք ցանկանում հայտնել ստեղծված իրավիճակի հետ կապված, կապված նարկո տրաֆիկի եւ Հայաստանում ես սկանդալային իրավիճակի հետ կապված, նախ խնդրեմ պարոն Խաչիկյանը իր մտահոգությունները ներկայացնի, այնուհետև ես հանդես կգամ որոշ հայտարարություններով, խնդրեմ պարոն Խաչիկյան։ Ես երկար չեմ կարող մնալ, ուղղակի ուզում եմ հայտնել իմ կարծիքը որպես քաղաքացի։ Մենք բոլորս գիտենք, որ Հայաստանում մեծ էպիդեմիա է նարկոտիկների, արդեն նարկոտիկները տարածվում են դպրոցներում, համալսարաններում, անգամ որոշ տեղեկություններ կան, որ բանակում ֆանչապահասների միջև, 16-17 տարեկանների միջև, ուսանողների միջև, դա մեծ աղետ է։ Եվ ես գիտեմ, որ որոշ գործողություններ ձեռնարկվում են եւ որոշ պայքար գնում է մեր օրինապահպանական օրգանների կողմից, բայց իհարկե դա պետք է շատ ավելի ինտենսիվ ձևով անցկացնել։ Սա մեծ աղետ է, փաստորեն սա մի գործողություն է, որը կարող է բերել մեր ազգի վախճանին, մեր երիտասարդությանը ոչնչացնում են, մեր հասարակությանը թմրացնում են բառացիորեն, բառացի ձևով։ Ես, այո, խնդրեմ։ Ես ուզում եմ հասկանալ, ի՞նչ է ամեն ինչում, այսինքն վերջին շրջանում հայտարարությունները ավելի հաճախ են հատ, որ X քանակի ներգրվում է Հայաստան, ներմուծում է Հայաստան։ Իշխանություն դեն այստեղ որևիցե դերակատարություն ունեն։ Ես չեմ կարող այդպեսի բան ասել, ես այդպեսի փաստեր չունեմ, բայց լավ կլիներ, որ իհարկե շատ ավելի կտրուկ ձևով պայքար լիներ, պայքար գնար այս երևույթի դեմ։ Դա ես ասեմ, այո, բոլորս գիտենք, որ տարածված է ամենտեղ, ամենտեղ սա տարածվում է, եւ համացանցում, եւ դպրոցներում, եւ համասարաններում։ Ֆոնտեն, հասա։ Ֆոնտեն, ես հետո ապահովական կարող եմ դե որոշ մարդիկ, որոշ հասարակություններ լիբերալիզմը ընդունում են որպես հենց այդ թմրամոլության, այդ որոշ ինչ-որ հայճույքի, նրանք հասկանում են լիբերալիզմը որպես մի աշխարհ, որտեղ ամեն ինչը հիմնված է հայճույքի վրա, եւ իհարկե գնում է դա դեպի խաղամոլություն, թմրամոլություն, բարեր, կլուբեր եւ այլն եւ այլն։ Եվ ցավոք սրտի, այո, այդ ճանապարհով գնում ենք նաև մենք։ Վրաստանում սարսափելի էպիդեմիա է, մեր հարևան երկրում Վրաստանում սարսափելի էպիդեմիա է նարկոզիկների, եւ մեր մոտ էլ տեսնում եք, ըստ պաշտոնական թվերի 95%-ով աճել է նարկոզիկների օգտագործումը Հայաստանում, եւ 1500-ից մինչեւ 3000 տարբեր Telegram կանալներ կան, որտեղ վաճառվում են նարկոզիկները։ Նախ Ես նախ ասեմ, որ այստեղ մեր հրավիրած ասուլիսը խորհրդանշական նպատակ ունեն առումով, որ Նալբանդյան փողոցի հետ կապված մենք ունենք ազգային անվտանգության խնդիր, եւ ազգային անվտանգության խնդիրների չշեղելու բոլոր փորձերը մենք ուզում ենք ասենք, որ պետք է կանխվեն, եւ մեր ազգային անվտանգության սպառնալիքները, որը գալիս են եւ Արցախի ու Հայաստանի մասով process-ներից, եւ կոնկրետ այս դեպքը, կոնկրետ նարկոտիկների հետ կապված դեպքը առանձնահատուկ կապ ունի ազգային անվտանգության հետ, եւ մի քանի հարցադրումներ են առաջանում, որոնք ես հղում եմ պատկան մարմիններին եւ ակնկալում եմ, որպեսզի նրանք հանրային մեկնաբանություններ տան այս ամենի հետ կապված։ Փաստորեն ինչ է ստացվում։ Փաստ համար 1, 4 տոննայի չափ կոկայինի շրջանառություն կա Հայաստանում, որը ավելի քան 1 միլիարդ դոլարի գումար է ենթադրում, եւ բնական է, որ Հայաստանի պայմաններում սա չի կարող իշխանությունների հետ կապ չունենալ, եւ ըստ էության կարելի ասել, Հայաստանի իշխանությունը նարկոմաֆիայի է վերածվել, եւ այդ ամենի հետ կապված մենք կոնկրետ
ողջամիտ կասկածներ ունենք եւ ես չեմ կարծում որ Հայաստանում կա մեկը ով կարող է 1 միլիարդ դոլարի շրջանառություն ապահովել եւ դա լինել իշխանություններից դուրս ընդ որում մենք չգիտենք սա միակ դեպքն է թե լի դեպքեր են եղել երբ որ Իտալիայից բացահայտում եղավ մենք նոր տեսանք որ Հայաստանի իրապահ համակարգը ինչ որ բացահայտումներ է անում եւ փաստորեն մոտ 4 տոննայի կոկայինի շրջանառություն է ստացվում ինչ է դա նշանակում դա նշանակում է որ հարց կարող է առաջանալ որտեղից Նիկոլ Փաշնյանին ու դրա շրջապատին 1 միլիարդ դոլարից ավել գումար եթե մենք կասեն որ դա իշխանությունների հետ կապ չունի դա ուղղակի ծիծաղելի կդառնա որովհետեւ իշխանությունների հետ կապ չունեցողը չէր կարող այդպեսի ռիսկային քայլի գնալ երկրորդը մենք ողջամիտ կասկածում ենք որ սա միակ դեպքը չէ եւ պարզաբանում ենք պահանջում ես կուզենայի հիշեցնել կոնկրետ Վերմիշյանի հետ կապված պատմությունը ով այն ժամանակ քաղաքաշինության այդ պետական կոմիտեի այն պաշտոնյայի ում հիմա անազատության մեջ են պահում այն ժամանակ ինքը հայտարել էր կասկածներ էր հայտնել որ ցեմենտի անվան տակ կոկային է ներմուծվում եւ դրանից հետո ինքը հայտնվեց ձերբակալության մեջ այսինքն մենք կարող ենք ասել որ սա առաջի դեպքը չէ եւ ողջամիտ կասկած կա այդ առումով ես կխնդրեի որ այս առումով էլ պարզաբանումներ լինեին երրորդը պարզում է որ այն հայտարարությունները որ կոռուպցիա չկա ամեն ինչ թափանցիկ է նորմալ աշխատում է չկա որովհետեւ պետական արդեն պաշտոնական տեղեկատվությունից մենք տեղեկացանք որ մաքսանենք ճանապարհով փաստորեն 1 տոննայի չափ բանանի անվան տակ ուրեմն ներկրվել է նաև որը բացահայտել է արդեն Հայաստանի ԱԱՀ-ը։ Սա նշանակում է որ Նիկոլ Փաշնյանի այդ հայտարարությունը որ համակարգային կոռուպցիան վերացել է չկա սուտ է եւ մենք հիմա կոնկրետ գործ ունենք կոնկրետ փաստի հետ առնվազն 1 միլիարդ դոլարի ապօրինի ծակման անհայտ ծակման շրջանառության գումար կա որը ներմուծվել է նարկոտիկների բիզնեսի մեջ որը ամենակեղտոտագույն բիզնեսը որը ուղված է մեր երկրի դեմ։ Հաջորդը, սա փաստորեն ուղված է մեր երիտասարդության դեմ, որին փորձում են շշմեցնել, թմրեցնել եւ փաստորեն երիտասարդության դեմ քայլեր արվեցին այն առումով, որ շատերը զոհվեցին պատերազմի ընթացքում, հիմա էլ ասենք սպիտակ մահ են բերում այն առումով, որ պարաշոկների միջոցով են ուզում դա անել։ Ես չեմ կարծում, որ սա պատահական է արվում եւ հինգերորդը կամ ողջամիտ կասկածներ, որ այստեղ մենք ունենք փաստորեն արտաքին ձեռքի ազդեցություն եւ կարող ենք արդեն կռահել թե որ երկրներն են շահագրգռված որ Հայաստան մտնի մոտավորապես 4 տոննա կոկային ու ինքը որպես ոչ տարանցիկ երկիր պատկերացնել կարելի է թե սա ինչ հետևանքների կարող է բերել հիմա այստեղից էլ արդեն բխում են մյուս հարցադրումները թե որտեղից են ապօրինի կամ անհայտ ցակման գումարները որը մենք տեսնում ենք որ տնտեսության մեջ կա եւ հիմնական շինարարության ոլորտում է մտնում իսկ մենք մաֆիայի նարկոմաֆիայի պատմությունից գիտենք որ նրանց հիմնական գումարները շրջանառվում են հետագայում լվացվելու մաքրվելու համար շինարարության մեջ այստեղից էլ են հարցերի պատասխանը թե ինչու է դոլարը այդքան էժանանում Հայաստանում որովհետեւ թերևս նարկոտիկների բիզնեսի մեջ դնելու համար ոմանց էժան դոլարներ են անհրաժեշտ այստեղ ես նույնպես տեսնում եմ իշխանության ձեռքը այստեղ հարցեր են առաջանում նաեւ գների հետ կապված թե ինչ է կատարում հայաստանյան գներում եւ հայաստանի իշխանությունների վարկագիծը ինչպեսին պետք է լինի այս ամեն ինչի հետ կապված եւ մենք տեսնում ենք թե իշխանությունները ինչպեսի փարիսեցություն են անում երբ որ ասում են որ մենք մի քանի հազար դրամով բարձրացնում ենք թոշակները ահա մենք մտածում ենք ձեր մասին բայց փաստորեն 1 միլիարդ դոլարից ավել շրջանառություն կա ու հաստատ դա իշխանությանը չի շրջանցում այս առումով ես կարծում եմ որ մեր այն թոշակառունները որոնք հազիվ են ծերին հասցնում իրանք պետք է մտածելու տեղի ունենան ու հարցադրումներ ունենան իշխանություններին թե ոնց է ստացվում որ 1 միլիարդ դոլարից ավել ընդ որում բացահայտված մասով շրջանառություն կա բայց ասենք գները չեն կարգավորվում թոշակները չեն բարձանում չեն ինդեքսավորվում այս ամեն ինչը միասնական համակարգի մեջ ներառած Ես կարծում եմ, որ մեր հասարակությունը ողջամիտ հարցադրումներ պետք է տա եւ ազգային անվտանգության ծառայությունը պետք է հրապարակային պարզաբանումներ ներկայացնի, թե ինչ խնդիրներ կան, ինչպես է եղել, որ այդ մաքսանենք ճանապարհով ներկրվել է այդ կոկայինը, որ ֆիրմաներն են, եթե նախկինում եւ ինչ որ բաներ տեղի ունենում, ու մեզ ասում էին, որ ամեղության կանխավարկածը կարելի է խախտել ու միանգամից ինչ որ բացահայտումներ անել,
Apa hima mec tesmec vor despre țască de împoți în tire luțun. Azaneuțun mez moteța văner ca zice, ați gane amplanța țarățaie, freabileți ners, când ar che luați. Aia harță. Deci că arțumăm da constructiv ca o ne. Անդրադառնալ, ես առաջարկում եմ Տիկին Գահանեի հետ կապված ինքը հետ վերցնի իր դիմումը, ինքը պետք է հետ վերցնի, որովհետև ինքը շատ վատ քայլի է գնալու, եթե այդպիսի բանը ընթացք ստացավ, ես կարծում նաև մյուս կողմից էլ երեխաները չպետք է պատասխան տան ծնողների համար, Աշոտ Փաշինյանը մեղավոր չի, որ ինքը անհաջող հոր զավակ է, ծնողների հետ կապված ինքը պրոբլեմ ունի հանրային ընկալման տեսակետից, բայց մյուս կողմից է մեր զոհերի հարազատներին ես ասում եմ, որ իրենք պետք է արժանապատիվ և գլուխները բարձր կյանք ունենան ու մենք բոլորս պարտքուն ենք նրանց առաջ, իսկ Աշոտ Փաշինյանին նորից կոչ եմ անում ինքը հետ վերցնել տիրադիմումը, ամոթ հետ պիսի բան ինքը չանի և ոստիկանության և ուժային կարուսներին առաջարկում եմ, որ իրենց չափերի մեջ պահեն ու հանգարճ չփորձեն զոհերի հարազատների հետ կապված այդ հրահանգավորված քաղաքականությունը վարեն։ Եվ այս ամեն ինչի հետ կապված ես կարծում եմ, եթե նույն ԱԱԾ-ն հիմա եթե առաջարկում է ներողություն ում հետ հանդիպման, դե հիմա մենք այս ասուլիսը կավարտենք ու կխոսենք միմյանց հետ։ Հա, ասուլիսը հիմա կավարտենք, եթե մեզ պարզաբանումներ ունեն տալու ԱԱԾ-ից, մեծ հաճույքով կլսենք, բայց առաջին հերթին ես կարծում եմ հանրությունը պարզաբանումների կարիք ունի։ Պարոն Տևանյան, երկու հարց դուք ասացիք, որ այս դպրոցների շրջանառությունը կապված է նաև շինարարության հետ, դուք հասկացներ կան որ այդպես է։ Այո, շինարարության Երևանում այսօրվա բնակարանային բուրը շինարարությունը գուցե դրա հետ կապ տեսնում եք թե չէ, եւ երկրորդ հարցը ժամանակին հիշում եք ծխախոտի հետ կապված ինքնաթիռներով ծխախոտների արտանում ապօրինի, դրանք բոլորը իրար հետ նույն շփող կապակցված են, եւ ես կարծում եմ բացառվում է դա առանց Նիկոլ Փաշինյանի գիտության, եթե այդպիսի բան չկա, թող հրապարակային պարզաբանումներ կան, կներեք ով որ մի հիմարը կհավատա, որ որևէ մեկը կարող է 1 միլիարդ դոլարից ավել կոկայինի մեջ փող դնել ու դա համաձայնեսված չլինի իշխանությունների հետ, դրա համար ես կարծում եմ նարկոմաֆիա հետ գործում է։ Ինչ հարված է սա ենթադրում պետության։ Հայտարարական հարված, որովհետև մենք փաստորեն դարձել ենք միջազգային տրաֆիկի մաս։ Շնորհակալություն։ Հա, եթե ձեր ասելով կան կասկածներ, որ իշխանության հովանավորչություն կա այս գործում, ինչքանով սпасել բացահայտումների, թե մենք հայերտական անգամ մականատես կլինենք, որ տարբեր հարցերում իշխանությունը այսպես գնում է հավության նոխազներ գտնելու տարբերակով։ Բոլոր բացահայտումները կլինեն իշխանապահությունից հետո, սրանց օրոք որևէ բան ես չեմ ենթադրում, եւ ես կարծում եմ, որ այնպիսի թալանի ու կոռուպցիայի մեխանիզմներ են բացահայտվելու, որ բոլոր նախկին, այսպես ասած, կոռուպցիոն ռիսկերը համարվելու են մանր չարաճճություններ։ Շնորհակալություն։